ողջ մնացածը կամ 15,000 վայրկյան հողի տակ։ Այս պատմության իրական հերոսը իմ փոքրիկ ընկերն է՝ Սերոբ Նահապետյանը։ Պատերազմի վերջին օրն էր։ 45 օր անդադար պատերազմում էինք՝ մեկ Հադրուտ, մեկ Մալիբալու, մեկ էլ Մարտունի երկու։ Առաջադրանք կատարելիս երկնքից անձրևի պես մեզ վրա թափվող սնարյադներից թաքնվում էինք մեկ վայրկյան առաջ տրաքած սնարյադի փոսում։ Մարտական ընկերները սկորստի և պատերազմում տարբեր պատճառներով պարտություն կրելու գիտակցությամբ անտրամադիր կանգնած էին խրամատում, ուրացիաներն էին շարում կանտովկին, որ կապը բռնի։ Հրամանատարը ասաց, որ արագ ճշտեմ, օդը մաքուր է թե ոչ, և արագ իջնեմ բլինդաժ, քանի որ վերևում ինքնաթիռ էր քիչ առաջ պտտվում։ Չնայած որ բլինդաժը ինձանից ընդամենը 4-5 մետր էր հեռու, ասացի, որ օդի համար հիմա կճշտեմ, բայց էլ հավես չունեմ վազվզելու։ Մտածեցի, խփումա թող խփի, արդեն բոլորս հոգնել էինք վախենալուց։ Վազգենը, ով ինձանից աջ էր կանգնած մոտ 3 մետր հեռավորության վրա, խորացնում էր իր որոշ չափով պաշտպանված կրակային կետը։ Լսելով, որ չեմ ցանկանում մտնել բլինդաժ, կանչեց ինձ իր մոտ ու առաջարկեց միանամ իրեն։ Հայացքովս բացատրեցի, որ չշարունակի։ Մի քանի վայրկյան մտքերով տուն էի հասել, երբ ինքնաթիռը սկսեց հրթիռակոծել մեր տեղակայման վայրը։ Չհասցրեցի տեղիցս շարժվեմ, երբ հուշկու պայթունից ավիրվեց կողքից բլինդաժը, որտեղ քիչ առաջ կամանդիրս էր ու տղերքից մի քանիսը։ Հենց այդ պահին ռմբակոծվեց նաև աջ կողմս, որտեղից լսվեց զինակցից շատ կարճ ախը ու նա ծածկվեց մետրանոց հողի շերտով։ Ես կանտուզիա էի ստացել և ուղեղս բան չէր հասկանում։ Ինձ գցեցի դեպի հրամանատարի բլինդաժը, փորձում էի ինչ-որ կերպ հողը փորել։ Նորից պայթուն։ Ես արդեն երկու ոտքից վիրավոր էի, սողալով հազիվ հասա իմ կարծիքով խրամատի համեմատաբար ապահով մասը, որպիսի օգնության կանչեմ տղերքին, վիրավորներին հողի տակից հանելու, համել վիրակապելու համար։ Սակայն չորրորդ հարվածը եկավ ուղիղ մեզ վրա, խրամատը լցվեց հողով, փրկության միակ հույսը գլխավերևում մնացած լույսի և օդի թափանցած փոքրիկ անցքն էր, կարճ ասած սաղ-սաղ թաղվել էինք հողի տակ, առանց շարժվելու որևէ հնարավորության։ Խրամատում մի 4-5 հոգով մնացել էինք հողի տակ։ Մեկը ինձպես ոտքերից վիրավոր կանգնած չէր մնացել, այլ ցավերից տանջվելով պարկել էր խրամատում և ռմբակոծություններից հետո հողը լրիվ ծածկել էր նրան։ Մենք ձեռքերով փորձում էինք քանդել հողը և փրկել զինվորներին, բայց ոչ հողը կարողացան քանդել ձեռքերով և ոչ էլ մեկ վայրկյան առաջ վիրավոր, բայց ողջ զինվորին կարողացանք փրկել։ Ոտքերս գրեթե չէի զգում, միայն հասկանում էի, որ պետք է հնարավորինս քիչ շարժվեմ, քանի որ ամեն շարժումից ոտքերիցս արյունն ավելի ու ավելի արագ էր դուրս մղվում։ Անդադար ռմբակոծությունները շարունակվում էին, երբ մի պահ հրետակոծության ձայները լռեցին, հողի տակից սկսեցինք օգնություն կանչել։ Հետո լռեցինք. «Հայ մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անունը քո, եկեղծի արքայությունը քո»։ Եվս մի քանի րոպե և վերևում ձայն լսվեց. «Տղերք, սաղեք»։ Գոռացինք. «Հա, ախպեր, հա»։ Վերևից ասացին. «Համբերեք, հանում ենք»։ Ասեցի, որ մենք էստեղ կդիմանանք, կամանդրի բլինդաժը քանդեք, իրենց հանեք տակից»։ Տղերքը հեռացան, օդը արդեն չէր հերիքում, հող ու ածուխ էինք շնչում։ Աստված էի կանչում, որ 45 օր պատերազմելուց հետո հողի տակ սաղ-սաղ թաղված չմնա։ Որոշ ժամանակ անց վերևի ձայնը գոռաց. «Ախպեր, կամանդիրենց չենք կարողանում հանենք, ու դժվար էլ սաղ մնացած լինեն, սպասեք ձեզ գոնե փորձենք հասնել»։ Թթվածնի խիստ պակասից ու արժնակամ լինելուց ուղեղս մթագնում էր։ Արդեն 1-2 անգամ ուշաթափվելու եզրին էի։ Գորալով խնդրում էինք, որ չթողնեն մեզ էստեղ։ Արդեն խեղդվում էինք։ Ձայնն ասաց, որ հեսա կփրկի մեզ, համբերենք։ Վարկյաններ անց մի պայթյուն ևս և բահերի ձայնը միանգամից լռեց։ «Տղերք, տղերք»։ Ձայն տվեցի մի քանի անգամ, հասկացա, որ տղերքն արդեն չկան։ Որոշեցի այլևս օգնության չկանչել, որովհետև ևս մի մահ մեր փրկության համար չէի կարող ընդունել։ Արդեն ընդունել էի ճակատագիրս և արցունքն աչքերիս նորից վերադարձա մտքով տուն և հրաժեշտ տվեցի բոլոր հարազատներից, ափսոսելով այսքան երիտասարդ, իսկ ամենակարևորը այսքան անիմաստ ավարտվող կյանքս, երբ հանկարծ վերևի փոքրիկ անցքից շշուկով լսվեց. «Սաղեք»։ Աստված մեզ նոր փրկիչ էր ուղարկել։ Արդեն միտքը բոլորիս մոտ մթագնում էր
եւ արդեն միակ ցանկությունը ոչ թե փրկվելն էր, այլ որ մեկը մի հատ մեզ վրա գրանդ գցեր պրծնեինք։ Վերևից միայն լսում էինք. «Մի քիչ էլ համբերեք տղերք, ոչ մի գրանդ, ոչ մի մեռնել»։ Այս կրակի տակից դրա համար չեմ եկել հասել, որ թողնեմ մեռնեք։ Այլևս յուրաքանչյուր բառ ինձ հասնում էր որպես ինչ-որ ձայն, այլևս ոչինչ չէի գիտակցում։ Վերջին անգամ փորձեցի խորը շունչ քաշել ու ուշագնաց ընկա։ Չեմ հիշում, որքան մնացի անգիտակից վիճակում, բայց ուշքի եկա ոտքիս ուժեղ սուրցավից։ Առաջին պատկերը, որ թթվածնային քաղցից վերադարձած ուղեղս հասցրեց ֆիքսել, այն էր, որ գլխավերևումս երևում էր անպամած երկինքը։ Իսկ մի քանի հոգի փորում էին խրամատի միջի հողը, որ մեզ արդեն մի քանի ժամ է, ինչ միջև գոտկատեղ լցված գերի էր պահում մարտի դաշտում։ «Ապե, խնդրում ենք, քաշում եք ինձ»։ «Չգիտեմ, որ ոտքերս վիրավոր են»։ Առաջին ռեակցիան էր ուշքի գալուց հետո։ «Դավայ, ախպեր, արագ, արագ»։ «Առաջինը ինձ մի հանեք, ես հողի մեջ ապահով նստած եմ, ոտքերս կամ արդեն վարի է, կկտրեն, կամ արյունս ցեխով կանգնացրել է և կփրկվեմ»։ «Առաջինը Պետրոսին հանեք, հաջորդը կհանեք Հարութին»։ «Ինքը քիպ կողքս է, ու մինչև իրան չհանեք, տեղ չենք կարա բացենք, որին ոտքերը մոտ փորենք»։ Կարճ ասած, երբ ուղեղներս հասկացավ, որ շանս կա փրկվելու, հավաքեց ռեզերվում ունեցած ամբողջ էներգիան և սկսվեց անմարդկային արագությամբ ուղեղների և ֆիզիկական ուժի մոբիլիզացիան, խրամատը ճիշտ հերթականությամբ հողից մաքրելու և վիրավորներին հանելու գործում։ Վերջապես մի ոտքս ազատ էր, մյուսը չսպասելով, որ միջև վերջ քանդեն հողը, երկու ձեռքերով պինդ բռնած անտանելի ցավից ոռնալով քաշեցի, հանեցի դուրս, որ մեկ վարկյան առաջ ազատվեմ այս խրամատի գերությունից։ Հայացքս թեքեցի դեպի մեզ փրկողին, Ֆելոին։ «Մենք լուր փոխանակվեցինք»։ «Շնորհակալ եմ, եղբայր»։ «Երջանիկ եմ, որ կարողացա փրկել»։ Կարճ նախադասություններով պարկեցի արյունոտ ու խոնավ հողին։ Ծանր վիրավոր, բայց կենթանի մնացած ու վրեժով լցված գազանի պես մեջս մնացած վերջին ուժերով գոռում էի դեպի վեր։ Պատմությունը այսքանով իհարկե չավարտվեց, բայց ας 15,000 վայրկյանը հողի տակ ինձ ցույց տվեց, թե ինչքան կարևոր է գնահատել և ճիշտ օգտագործել մեր կյանքի ամեն մի վայրկյանը, քանի որ երբեք չես իմանա հաջորդ պահին, երբ և որտեղ կմարի քո կյանքի լույսը։ Ցանկության դեպքում այս պատմությունը կարող եք հանգիստ տարածել։